Նիկոլ Փաշինյանն ու իր քարոզչական խմբակները թեզ են շրջանառում, որով պայքարում է Նիկոլ Փաշինյանի դեմ, ուղղորդվում է Ռուսաստանի Դաշնության կողմից։ Ռուսի ստրուկ, ռուսի ծառա եւ այլ վիրավորական ձևակերպումներով փորձում են Նիկոլ Փաշինյանի իշխանության նկատմամբ բոլոր քննադատություններն ու գործողությունները վիժեցնել։ Արմնուրեյը տեղեկացավ, որ Նիկոլ Փաշինյանն անձամբ է հրահանգել վարչապետի աշխատակազմի առընթեր քարոզիչներին բախարակել հայ հոգեվորականներին Կիրանցում, ոսկեպարում Բաղանիսում գտնվող մարդկանց կողքին կանգնած այլ գործիչների։ Քարոզչությունն իրականացվում է մեկ կենտրոնից եւ տարածվում հանրային եւ մասնավոր իշխանական մի շարք ԶԼՄ-ներով, օկտահաշիվների կողմից եւ սոցցանցերի տարբեր հարթակներում։ Սա ոչ այլ ինչ է, քան սադրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, ուղղորդված վարչապետի կողմից, քանի որ այն դրդում է տարբեր գործողությունների։ Եվ այս ողջ գործելավոճի արդյունքում, երբ խլացվում են խնդիրները, Նիկոլ Փաշինյանի հրամանով ականաձերծվում է ոսկեպարի 7-րդ դարի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքը։ Գուցե նրա համար, որ ադրբեջանցիները հեշտությամբ հասնեն եկեղեցի և խաչը հեռացնելով եկեղեցին վերածեն մզկիթի։ Այդպես եղավ և շարունակվում է տեղի ունենալ Արցախի մշակութային և կրոնական բոլոր կոթողների հետ։